Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մասիսի շրջանը ժամանակին ամբողջ բնակեցված է եղել, ոչ թե իրենցն է եղել, այլ բնակեցված է եղել ադրբեջանցիներով։ Հիմա ինչ են ուզում անել, ասում են մի քանի 100,000 հետ պիտի գնան իրենց տները ապրելու, և սրանք էլ երևի համաձայնվել են արդեն, չգիտեմ։ Բայց ովքեր են լինելու առաջին կրողները, դրա անշուշտ ամբողջ պետությունը, բայց նաև տեղական մակարդակով են մարդիկ, ովքեր հիմա ապրում են, Մասիսը օրինակ վերցրեք, Վարդենիսը վերցրեք, որտեղ ուզում եք վերցրեք, որտեղ նույնիսկ մի հոգի է ապրել թուրք, ադրբեջանցի, այդ մարդիկ հավակնությունն են, իսկ Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավոր կառավարությունն ու նրա ներ ղեկավարը ինչ են ասում, այդ մասին որևէ բան լսած կա՞ք, որ ասել են, ասել են հնարավոր չի, ասել են մերժում ենք, չեն ասել։ Երկրորդ, ընդամենը երկու օր առաջ Էլչին Ամիրբեկով կարծեմ, եթե սխալ եմ ասում, կարևոր չի, հայտարարեց, որ մենք համաձայնեցրել ենք անձնապես ների հետ, հարաբերությունները և այլն համաձայնեցրել ենք, խոսել ենք, բնականաբար գաղտնի է տեղի ունեցել, հիմա եթե միջնորդավորված են արել, թե չէ, չգիտեմ, էլի գաղտնիության պատճառով, որ ապա շրջափակման, այսինքն հաղորդակցության միջոցների, ճանապարհների հարցը թողնում ենք հետագային, շատ լավ, այսինքն ինչ ստացանք, ոչ մի բան։ Երկրորդ, գնացեք ձեր սահմանադրությունը փոխեք, համաձայնեցրել ենք ասում է, իրենք էլ ասել են մինչև 2027-ը կփոխենք։ Հիմա որևէ ինստիտուտ, այն որ մեզ առավոտից գիշեր հերքում են, ժխտում են, չգիտեմ ինչ են անում, որևէ ինստիտուտ ձայն չի անել այս թեմայով, չի ասել ճիշտ է դա, սուտ է դա, խոսել են, չեն խոսել, միջնորդավորված են խոսել, ուղիղ են խոսել, գրավոր են խոսել, թե բանավոր են խոսել, որևէ ինստիտուտ ձայն չի անել։ Առաջին հերթին անվտանգության նախարարությունը, երկրորդ հերթին պաշտպանության նախարարությունը, իսկ ամենակարևորը վարչապետի աշխատակազմը, ոչ մի ձայն, այնտեղ եթե չեմ սխալվում, տնտեսության նախարարն է ինչ-որ բաներ ասել, բայց արդյոք արտաքին քաղաքականության ու հարաբերության մեջ տնտեսության նախարարությունն է, որ ինչ-որ բան պետք է ասի, թե միայն արձակուրդի մեջ միայն իրենք չեն, որ ասել են, ուրիշ ինստիտուտ չի գործում այս պահին։ Հիմա այս սրա մասին ինչու եմ ասում, որ մեր ամբողջ այս պատկերը, եւ ես չեմ դադարելու դա հիշեցնել, ուղղակի եթե մեկ բառով բնութագրենք, կոչվում է աղետ, մենք գտնվում ենք են թմրանյութով պարուրված աղետի մեջ, որը և իրականությունը շոշափելի իմաստով, և նաև հոգևոր բարոյական իմաստով է իրականություն։ Իմիջայլոց ուրիշ բաներ ասեմ, երեք մասիսում այդ մասին ասել եմ, չգիտեմ լսել եք կամ չէ, թմրանյութերի պահով շատ է ազդել ինձ, ըստեղ մեր ծնողները կային, հավանաբար իրենք ուղիղ ահավասիկ, տիկին Անուշը ընդեղը, իրենց որդու Շիրիմին եմ այցելել, տիկին Անուշը և պարոն Էդիկը, իրենց որդու Շիրիմին եմ այցելել մեր Էրիկի, հերոսի ծննդյան օրը, և ինչ են պարզել մարդիկ, որ ինչ որ մեկը ուրա ասել մեր կյանքը, որ ինչ որ մեկը գիշերվա ժամը 12-ին գալիս նստում է մեր Էրիկի Շիրիմի դիմաց, գրպանից հանում է տոպրակը, խունկը այդ տոպրակի միջից հանում, լցնում կրակի վրա, խպանի ածուխի վրա, տոպրակը թողնում է խնկամանի մեջ, կներեք, որ պատմեմ, բայց պետք է պատմեմ, ահավասիկ մեր պարոն Էդիկն է, մեր Էրիկի հայրը, հերոս, ուրեմն թողնում են տոպրակը խնկամանի մեջ,
մի քիչ նստում է, ցույց տալու համար որ շատ ցավում է, ու հեռանում։ Առավոտյան դեմած ուրիշ մեկն է գալիս նստում, վերցնում է տոպրակը և հեռանում։ Բարեբախ համե, էլի ցավալով, բարեբախտաբար Շիրիմի վրա կամերա կա դրված, իրենց կողմից դրված ընդվորում։ Եվ արցանագրում են այդ, որտեղից են իմացել, դրանից։ Այդ մարդը հետո ձերբակալվում է, բռնվում է եւ այլն։ Եվ ասում է, որ այո, ինքը օգտագործում է եւ այդ փաստը արցանագրում է, որ եղած տոպրակը թմրանյութ էր։ Հիմա տեսեք, ուր է հասել աստիճանը։ Որտեղ, եւ վստահ եմ, իրավապահ համակարգը բոլորը գիտեն այս մասին։ Բոլորը գիտեն ինչպես է փոխանցվում, ինչ է լինում եւ այլն։ Տեսեք, ուր է հասել, որ Եռաբլուր հերոսների Շիրիմների միջոցով են թմրանյութ բաժանում միմյանց միջև։ Ոչ ոստիկանություն կա, ոչ հսկող կա։ Այս մարդիկ էլ կամերա դրած չլինեին, այդ էլ չէին իմանա։ Ոչ մի բան, այսինքն այն, որ ասում է, թմրանյութ են լցրել, ոչ միայն հոգևոր իմաստով, այլ նաև հենց ուղղակի ֆիզիկական իմաստով։ Եվ մեր կյանքը, ձեր կյանքը, բոլորիս կյանքը անվտանգային իմաստով արտաքին վտանգի տակ, սպառնալիքի ներքո։ Թշնամի երկիրն ասում է, լավ, հիմա ճանապարհ չենք բացում, սահմանադրություն գնացեք, փոխեք։ Սրանք էլ ձեն չեն անում։ Լավ, հիմա ճանապարհի արժ չկա, բայց ադրբեջանցիներին պիտի բերենք բնակվեն, ծպտուն չկա։ Երկրորդ, ներքին իմաստով պաշտպանվածության, այսօր համատարած բոլոր տեղերով, լինեն դրանք միավորներ, լինեն հավաքական միջավայր, լինեն անհատական, մարդկանց վախեցնեն, սարսափեցնեն, ոմանց ասում են, ձեր բաներից, թոշակներից, նպասներից կկտրենք, ոմանց ասում են, ձեր գյուղի են պոմպը, ջրապոմպը, որ պետք է կառուցենք, չեն կառուցի, դադարեցնենք, այն մյուսին կանչում են, ուղղակի ահաբեկում են, այն մյուսին գործի իմաստով, այն մյուսին ուրիշ բանի իմաստով, համատարած։ Այսինքն քաղաքացին այլևս պաշտպանված չի, ինքը իր իրավունքները չի կարողանում իրացնել որևէ ձևով։ Սա ներքին իմաստով։ Ներքին իմաստով երկրորդ շերտը, մարդկանց փչացնելու շերտը, այդ 50 միլիոնին մոտավորապես հասնող, որ ասում էի, ուրեմն դրան զուգադիր, ինչի վրա են դրանք ծախսել։ Կեղծ մարդկանց պրոֆիլներ մեզանից, մարդիկ վերցրել են, մարդկանց ասել, ջնջեք ձեր երեսները, ձեր կենսագրություն, ձեր սա, ձերնա, ահավասիկ ձեզ գումար ենք տալիս, հայոյեք վարդաշենցիներին, օրինակ, կամ արցախցիներին, կամ այս պայքարի մեջ գտնվողներին, ով տեսնում եք եկեղեցին, ով տեսնում եք բերանը բացումը, ինչ որ բան ասելու, անմեղ բան ասելու, թեկուզ ոչնչացրեք։ Ուրեմն այս մարդիկ էլ ո՞նց են անում, դե քաջություն չունեն, չէ՞, իրենց երեսով ու կերպարով արտահայտվել, կեղծ պրոֆիլներով, կեղծիկով հազարավորներ են ներգրաված, ոչ թե տասնյակներ կամ հարյուրավորներ, հազարավորներ։ Դա էլ նշանակում է, որ մարդկանց հնարավոր բոլոր տարբերակներով փչացնել, դադարի մարդը մարդ լինելուց։ Մարդիկ ընկալվում որպես ականջ, աչք, քիթ, բերան, ինչպես օրինակ մեզ տևապես հսկող, տարբեր աստիճանի վրա գտնվող ոստիկաններ են, օպերներ են և այլ ծառայության մեջ գտնվողներ են։